Եվ սիրելի ձկնիկներ, եկեք տեսնենք ձեզ ինչպիսի փոփոխություններ է բերելու ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Սիրելի ձկներ, դեկտեմբեր ամիսը 2025 թվական էներգիաները անձնական սիրայինը ձկների, գործնականը, լավ է, ֆինանսները, էս ինչ լավ քարտեր ա դուրս գալիս ձեզ, սիրելի ձկներ, ֆինանսները, առողջականը ձկների, ահա, ձկները բավականին շատ զբաղված կլինեն իրենց գործով, բայց ձկներին ընդհանուր ֆոնը բավականին տրանսֆորմացիոն է։ Այսինքն դա կարող է կապ ունենալ ինչ-որ ֆակտորներից և կարմայական դասերից, որոնք դուք միգուցե արդեն հաջող անցնում եք։ Իսկ որոշ մարդիկ, ովքեր որ սխալներ են արել, հնարավոր է պատիժներ, դա երկնայինի հետ կապ ունենա, հա։ Տուպիկ իրավիճակներ, որոնք հարցեր կա, բավականին շատ վազքով, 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 աշխատանքի հետ կապված, սիրելիի հետ կապված, հա, պարապ չեք մնա 100%։ Էներգիան բավականին աշխուժ ա լինելու։ Ինչ վերաբերում է անձնական կյանքում տրանսֆորմացիա, ինչը ձեզ էլ պետք չի, նաև հնարավոր է ձեզանից ավելի ջահելի է տարիքով տղամարդ, ում հետ անսպասելի ամուսնություն, որովհետև սմերց քարտ ամեն մարդ չի կարա տեսնի սենց ու դա լինի։ Եվ անսպասելի տղա երեխայի հղիություն, հա, որը ձեզ կարող ասեն տղա երեխա է, զարմանաք։ Ձկների մոտ նաև սպասվում է տրանսֆորմացիա ձեզանից ավելի երիտասարդ տղամարդու հետ հարաբերություններում, որը գլխի վրա էր, 180 աստիճան ձեր կյանքը փոխելու է։ Գործնականում շատ ճիշտ է, ներվեր կքայքայեք, բայց առաջ կգնաք, դինամիկա տեսնում եմ։ Կխոսեք թշնամիների հետ իրենց իսկ լեզվով, պայքարելով ձեր աշխատանքի համար, և ձեր պահապան հրեշտակը ձեզ առաջ կտանի։ Ինչ վերաբերվում է այստեղ ֆինանսներին, այստեղ կլինեն մարդիկ, ովքեր որ աբիժնիկների մասին է խոսքը, հա, կփորձեն ինչ-որ քայլեր անել, պրովոկացիաներ անել, ես տեսնում եմ ավելի շատ ձեզ կտրամադրեք ժամանակը ձեր ֆինանսներին, այստեղ ամեն ինչ հասնելու համար։ Առողջականի հետ կապված վախեր կլինի, ուռուցքի հետ կապված, կանանցի հետ կապված, բայց լավ նորությունների սպասեք, ոչ մի վատ բան։ Իտոգում ինչ կստանաք, ավելի շատ զբաղված կլինեք սովորելով, ձեր էներգիաները հավաքելով, պաշարները աշխատելով և խորհուրդ, նեգատիվ մտքերը հանեք, հետևեք ձեր երազներին և արարչական։